Franciscos Babe Vaveratsuts Astudzo Tsara Hayr Gyureg Zohrabiani Herosagan Arakinutyunneru Hayogh Hramanakire Chorekshapti 24 Hunvar 2024-i Aravotyan Franciscos Serpazan Kahanayabede Surp Erut Adi Veradeschutyan Veradesuch Cardinal Marcello Semeraroi Shnorats Ungentrutyan Entatskin Vaveratsuts Sharkum Serpagiats Anzeru Serpatasman Tadin Hayogh Hramanakirere Voron Sharkin Naev Astudzo Tsara Գրծեր կապուչիներու միապանության անդամ հայր գյուրեղ Զոհրաբյանի հերոսական արաքինություններուն հայող հրամանակիրը։ Աստուծո ծարա գյուրեղ Հովաննես Զոհրաբյան ծնած էր 25 հունիս 1881-ին մեծ հայկի մայրաքաղաք Էրզրումի մեջ 8 զավակներով ընտանիքի մհարգին տակ։ Հայրը Պուրաբան էր ու մայրը Սարա Հովաննիսյան արտակար կիմը։ Հոգր հասակին Գյուրեղ մուտքը գործե Կոստանդնուպոլսո կապուչին միապանության հայրերու նորընձայարան, ապա փիլիսոփայության ու աստվածապանության ուսմունքները կավարդե Բուջայի մեջ, ուր նաև կահանագը ձեռնատրվի 12 մայիս 1904-ին և անմիջապես կուղարկվի Արաքելության իր ծննդավայր Էրզրում, ուր կնվիրվի դաստիարակության մինչև 1914 թվական, այնտեղ կառուցելով եկեղեցի մը, որպանոց ու դպրոց մը։ Առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ ան իր մեծավորներուն կողմէ կգանչուի Կոստանդնուպոլիս եւ այս նախախնամական տեղափոխութիւնը զինք կպրգէ իր ասկը հարվածող ահրելի բնաջնջումի վտանգէն։ 1916-1920 թվականներուն ան ամեն կերպով կճանա օգնել Պոնդոսի եւ Անատոլիայի հալածված եւ ճնշված հույներուն լրութեամբ 4 տարվա արաքելութիւն թուրքական համակենտրոնացման ճամփաներուն մեջ ուր գային նաև բազմատիպ իդալացի բանդարկյալներ։ 1923-ի մարդի 7-ին անգը ձերպակալվի թրկական ոստիկանության կողմէ զորանոցի մեջ մատուցած գաղտնի պատարակեմի հետ և այսպիսով վերջ կգտնե անոր կորձը հոգուտ իր հալածված եղբայրներուն և կսկսի անոր սեփական կյանքի վկայությունը։ Տրապիզոնի դատարանը զայն կդատապարտէ գախաղանի մահապատիժի և 1923 թվականին մարտի 11-ին և 12-ին անգեն տարգվի Պալահանի թրկական սարսափելի դանջանքներուն 5 անգամ 60 հարված կավազանով ոտկերու ներպաններուն։ Մահապատիժը սակայն կփոխարինվի հավերժական աքսորի պատիժով։ Հայր գյուրեղը առ այդ կուղվի հրոմ հանդիպելու համար իր մեծավորներուն հետ ու անոնց մեջ ստանցնելու նոր պաշտոն, սակայն երբ Կորֆուգը ժամանե իդես աքսորիալ բազմատիվ հայերուն իր մեծավորներեն գխնդրե այնտեղ մնալ ու իր ծառայությունը մատուցել իր եղբայրագիցներուն և այդ կնե առանց ոչ մեկ ֆինանսական աջակցության, այլ անսահման հավատք ունենալով միայն աստվածային նախախնամության վրա ու շնորհիվ նաև իր հանճարեղ հմտություններուն։ Հունաստան կմնա 1923-ին մինչև 1938, 1925-ին դառնալով Հունաստանի հայ կաթողիկներու վիճակավոր, անցագայն կմերժե եպիսկոպոսական արժանապատվությունը։ Թեև անոր գործունեությունը բդղապեր ու նպաստավոր եղած էր նաև Թուրքիո մեջ հալածված հույներուն համար, հունական կառավարությունը լավաճկով չէր դիտեր զինք ու ան կստիպվի 1935-ին հեռանալ Հունաստանեն և այնտեղ կվերադառնա միայն 26 հոկտեմբեր 1936-ին, հուս 21 նոյեմբեր 1938-ին Գրիգոր Պետրոս 15-րդ Աղաջանյանի դնորենությամբ կնշանակվի Սուրյո Բարձր Ջեզիրեի Պատրիարքական փոխանորդ։ Ան Բարձր Ջեզիրեի որպես եպիսկոպոս կծառայի 1938-ին մինչև 1953։ Եպիսկոպոսական օծումը կստանա Բեյրութի մեջ 27 հոկտեմբեր 1940-ին։ Այս տարիներու ընթացքին Գյուրեղ Զոհրաբյան եպիսկոպոսը մեծ գործունեություն կտանի հիմնելով դպրոցներ, հոգալով երիտասարդ սերունդին կարիքներուն ու բոլորին նկատմամբ սեր վկայելով։ 80 տարեկանին ան կգանչվի հրոմ, ուր կշարունակէ եկեղեցվո և եղբայրներուն ի սպաս իր ծառայութիւնը։ 1965-ին Պալերմո քաղաքի մեջ կգրէ իր հուշերը, որոնց մեջ ի հայտ կուկան անոր մեծ սերը հալածված իր ասկի զավակներուն նկատմամբ, որոնց նվիրեց գրեթե իր ամբողջ կյանքը։ Գյուրեղ մահկանացուն կգնկե 20 սեպտեմբեր 1972-ին, անոր մարմինը այժմ գհանգչի Իտալիո Սիգիլիա գղզի կապուչիներու եկեղեցվո մեջ։ 22 մարտ 1983-ին
Palermo քաղաքի arkebiskoposin Khntranko այդ ժամանակվա Սուրբ Պերուտ Ադի ժողովը թույլ տվություն շնորեց սկսելու հայ ասկի այս բանձալի զավակին երանացման գործընթացը։